Անգլենի ընթարցակ մաթեմատիկայի ազգային եւ միջազգային օլիմպիադայի դասընթացներ, Սինգապուրի մաթեմատիկայի խորացված դպրոցական ծրագիր։ Շուտով Երևանում կբացվի Նյու Յորքում հիմնադրված 2-ից 12-րդ դասարանի աշակերտների համար մաթիկո խորացված մաթեմատիկայի դպրոցի մասնաճյուղը։ Մեր եւ դոնորների նախաձեռնությամբ հնարավորություն է ստեղծվել, որ դպրոցը անվճար է զոհված եւ վիրավոր հայ զինվորների ընտանիքների անդամների համար։ Մաթիկոն գործում է Միացյալ Նահանգներում 2012-ից։ Դպրոցում ուսուցումն իրականացվում է միջազգային ստանդարտներին համապատասխան, ինչը թույլ է տալիս պատրաստել ուսանողների, որոնք կարող են դիմել միջազգային լավագույն համալսարաններ։ Մաթիկոն աշակերտներին պատրաստում է այնպիսի միջազգային օլիմպիադաների եւ մրցաշարերի, ինչպիսիք են մաթեմատիկայի ամերիկյան եւ Հարվարդի MIT մաթեմատիկայի մրցաշարերը։ Դասընթացները, ոնց ասեցինք, մաթեմատիկայի խորացված ուսուցումն է։ Նաև պատրաստել ենք SAT-ACT տեստերին, պատրաստում ենք նաև օլիմպիադաների, այնպիսին որպես MOEMS, Math Olympiad for Elementary and Middle Schools, հայտնի Math Kangaroo, և ավելի մեծ դասարանների, սկսած 7-րդ դասարանից, AMC, դա American Math Competition, MIT Harvard Olympiada ամենահայտիներից արդեն 8-ից բարձրների համար։ Դասերը լինելու են անգլերեն, ԱՄՆ կրթության եւ գիտության նախարարության կողմից մշակված կրթական ծրագրերով։ Դասընթացներն օգնում են երեխաներին գնահատել սեփական գիտելիքները, բացահայտել սխալները, ստանալ մնայուն գիտելիքներ եւ հմտություններ ողջ կյանքի համար, անկախ իրենց մասնագիտությունից։ Ուրիշ բանա էր, որ ուսանողը անգլերեն, ուղղակի անգլերեն է սովորում, ուրիշ բանա, որ անգլերեն սովորում է, ինչ որ մի առարկա, երբ որ ինչ որ մի առարկա է սովորում երեխան, այդ վաղ իր մտածելակերպը անգլերեն է դառնում, այսինքն մտածում է անգլերեն, իսկ ապագա ցանկացած ոլորտում զարգանալու համար գրականությունը եւ նյութերը, որ անգլերեն են ու մենակ կարդալ, միայն կարդալ եւ հասկանալը, դա քիչ է, երեխան պետք է կարողանա մտածել այդ լեզվով։ Հոկտեմբերի 8-ին եւ 10-ին դպրոցը կհայտարարի բաց դռների օր։ Կրթական ծրագիրն անցկացվելու է հիմնական ուսուցմանը զուգահեռ եւ չի խանգարելու հանրակրթական դպրոցի ուսուցման ծրագրին։ Կայնե Տերտերյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։